ընդունություններ ինձ համար, որ նման մեղադրանք է ներկայացվել եւ Օնիկ Գասպարյանին եւ նաեւ Տավուշի մարզի այսպես կոչված անկրավներու հարցը։ Գիտեք, հուսալ Հայաստանն այն ուժն է, որ պատերազմի հենց ավարտից հետո առաջարկել է պարիտետային փաստավակ։ Փաշինյանը մերժել է այդ խումբը ստեղծել։ Նախկին իշխանություններն են մերժել։ Եվ հիմա որևէ մեկը պատերազմի մասին որևէ բան երբ որ ասում է, պետք է ինքը հիշի։ Ինքը մերժել է այդ օբյեկտիվ քննությունը, թե չի մերժել։ Եթե մերժել ես, մնացած քո հարստարակները, մեղադրանքները լեգիտիմ չեն։ Եթե դու անկեղծ ես ու դու ուզում ես որ բացահայտվի, ոչ թե դու քննես, այլ անկախ մարմին ստեղծի բացահայտի, պետք է կողմ լինեին։ Այս ծրագրում գրված է 44 օրվա արհավիրքի այդ պատերազմի քննիչ պայտետային փաստաղախմբի ստեղծումը, որը մեր առաջարկն է, մեր պրիորիտետն է։ Եվ ավելի շատ, գիտեք, ես ոչ թե ինչ-որ մեկին պատժելու, կախելու, դատելու, վառելու իմաստով եմ ասում, այդ ատելությունը մի կողմ, այո, արդարադատություն կլինի, բայց ավելի շատ դասեր քաղելու համար եմ ասում, որովհետև յուրաքանչյուր արական սերի երեխա ունեցողի ծնող ուզում է իմանալ, լավ, իր երեխային որ բանակն է ուղարկելու, այն բանակը, որի մասին ես կամ բան եմ խոսում, եւ բնականաբար մեծ մասը անարդար, հետեւաբար պետք է քննել, ասել, որ այս սխալները, եթե եղել են սխալները, սխալներից մենք դասեր ենք քաղում, ովքեր որ սխալները թույլ են տվել, պատասխանատվություն են կրում, քաղաքական, քրեական, չէ, ես շարժում ենք առաջ։ Տեսեք, այսօր ԱԱՀ-ն արտագույնը տարածել պետական դավաճանության մի գործ։ Ինչու հենց Կարոզ Արշավի առաջին օրը, սա պատահական է, պարոն Մարոյան։ Գիտեք, ես պետք է ասեմ, որ միշտ նման դեպքերում Փաշինյանն է սկզբից ասում, այդպես էլ եղել, հա։ Փաշինյանը իր քաղաքականությամբ ասած, մարդիկ զարմացան, զարհուրեցին, հարնվեցին իրար, բան։ Եվ հետո եղավ այդ մամուլի հաղորդակցությունը։ Այսինքն ինքը ուզում է բոլոր լուրերի հեղինակը ինքը լինի, էլի։ Այդ առումով էլ է վարչական ռեսուրսը օգտագործում։ Պրես ռելիզներն էլ այնքը տալիս, էլի։ Աշխատանքային օրով էլ քարոշչություն է իրականացնում, սա մտահոգություն չի առաջացնում։ Դե այն իրավիճակում, որ թուրքերը մտել են Հայաստանի տարած դուրս չեն գալիս, ասում եք, այդ դա թողած մարդիկ քննարկեն, ասում են, այսինչ դպրոցի պահակը ստիպողաբար բերվել էր այսինչ հանդիպման։ Դուք պատկերացնում եք մեր մարտարավերների բանը, էլի, ծավալը եւ տարբերությունը։ Ինչ խախտում ասես լինում է, բայց ամենամեծ խախտումը գիտեք որն է, որ մեր երկրում են այսօր շուրջ 1000 ադրբեջանական զորքեր, նախիր են գողանում, ձի են գողանում, մարդ են սպանել, ահաբեկում են բնակիչներին, ահաբեկում են, ռազմագերիներ են վերցրել, եւ այս իրավիճակում փոխանակ մենք քայլեր անենք, ամրանանք ներսում, որ մեր միասնական ճակատը դրսում ուժեղ լինի, նայեք ինչեր են խոսում։ Շնորհակալություն, պարոն Արմիցի նկարներով մանը։